Ողջույններս սիրելի հայրենակիցներ, ողջույն սիրելի բարեկամներ, բարևում եմ բոլորիդ, կխնդրեմ, որ լինեք ակտիվ, չմոռանաք դնել ձեր լայքերը, չմոռանաք գրանցվեք իմ ալիքին հաղորդման ընթացքում եւ ճիշտն ասած շատ ցանկություն չունեի այս օրերին ֆուտբոլի աշխարհի առաջնության ժամանակ ինչ-որ քաղաքական թեմաներ ես առաջարժեի ունեցել չէր որ մի հատ իրավիճակ էր փոխվել ոնց կար հա 5 օր երևի եթեր չմտե ոնց կա այդ նույն ձև մնացել է ոչ մի նոր բան ընդդիմությունը նստած է եւ սպասում է թե Ռուսաստանից ինչ կասեն հա այն էլ կանեն այն որ ասում է ոտերը կախեն գցե հիմա էլ ինչ որ հանրահավաք են ուզում հրավիրեն այդ հանրահավաքի ժամանակ ուշադիր լսեք իրանք պետք է որոշեն թե մանդատները պետք է վեկալեն թե չէ լավ կռուտիտի ձև է ժողովուրդ ջան այսինքն համի որ եթե իրանք որոշել են օրինակի համար եմ ասում էլի մանդատները վեկալեն մի ինչ որ մի հատ ստի մտի մի հատ հանրահավաք կանեն կասեն ժողովուրդը ասեց վեկալ չէ որ մենք քեզ ձեն ենք տվել իրանք էլ մի կռուտիտի տեղ կունենան կվեկալեն որ վեկալեն ես ուզում եմ հիշեցնեմ ժողովուրդ ջան որ իրանք պետք է աշխատեն մի դրամով հա քանի որ իրանք տենց էին խոս տալի որ իրանք գումարի կարիք չունեն իրանք գալիս են երկիրը փրկելու համար մեր հայրենիքի համար պայքարելու համար եւ իրանք աշխատելու են իրանք վարչապետը մի դրամով բանամի իրանք էլ թող աշխատեն մի դրամով վարչապետ չունեն թող մի դրամով պատգամավոր աշխատեն հոպա բանը պագոնները չին գնի էսի սենց ես ուզում եմ ասեմ բայց Եվս մեկ բան ուզում եմ փաստել, որ եկեք հիշեք, որ իրանք թքած ունեն ձեր կարծիքի վրա այս ամեն ինչը շոու է։ Ինչու եմ տենց ասում, ապացուցեմ, հիմա ապացուցեմ։ Ուրեմն հիստերիկ են հիվանդ են Մարգարիտայա, ինչա Սիմոնյանը, ինչա։ Էդի էլի հելել է ինչ որ բան հերոստա ընկերություններով, հա, ասել է, որ մենք պետք է ասում է համացանցով գտնենք թե ովքեր են Նիկոլ Փաշինյանին աջակցե, հա, որ հայ քաղաքացիներն են Նիկոլ Փաշինյանին աջակցե եւ այդ մարդկանց մուտքը արգելենք Ռուսաստան։ Հա, հիմի այսինքն իրանք արդեն ուզում են մարդուն պատժեն, սա մի քանի բան ունի, էլի, անկյուն ունի ժողովուրդ ջան, եկեք այն որ ասում ամենափափուկ անկյունից սկսենք, այն ինչը որ ռուսական մոդելն է, ռուսական մոդելը կո քաղաքական հայաստների համար քեզ պատժելու ենք, քեզ նեղացնելու ենք, հա, այնքան ժամանակ որքան որ անհրաժեշտ է որ դու հնազանդվես դառնաս մի հատ հնազանդ գառ իրանց համար այն ոչխարների նման հա դառնաս հնազանդ ոչխար որ քեզի հոշանեն էսյան հոշանեն այն ինչ անեն ասես ճիշտ էր հասկանում ես այդ ձև այդ որ ասում գոմի մեջ են ուզում մցնեն մարդկանց այդ ձև են անում էլի այսինքն ես սրանով ապացուցում եմ որ իրանք թքած ունեն քո կարծիքի եւ քո հայացքների համար այսինքն մարդուն իրանք չեն պատժում հանցագործության համար իրանք մարդուն չեն պատժում օրենքը խախտելու համար այ իրանք կոչ են անում մարդուն պատժեն իր քաղաքական հայացքների համար իր ազատ ընտրության համար չէ որ բոլոր երկրներում այսպես կոչված սահմանադրությամբ մարդու ձայնի իրավունքը հա ապահոված է դե դա իհարկե Ռուսաստանի մասին չի խոսք այ դրա համար անենց եք անում որ ձեր անգամ մտերիմ հարևանները ձեր հետ չեն ուզենում ընկերություն չեն ուզենում ինչ որ սայուզնիկություն անեն հա որովհետև դուք ինչ որ դիկտատուրա եք ուզում մցնեք այդ ժողովրդների մեջ, վախի մտնոլորտ եք ուզում մցնեք այդ ժողովրդի մեջ, հոշ եք ուզում անեք այդ ժողովրդին ուզում եք մաղեք, լավերին երկրից լարեք, չհնազանդվողներին նստացնեք, հա, կոդրեք հոգին, այն մնացածին էլ սարքեք ոչխար, ձեր ոչխարը, էլի, անձնական ոչխար ու հոշանեք։ Էսա ձեր մտածելակերպը, հա, եւ ձեր ցանկացածը։ Բացի նրանից, որ դուք Հայաստանին դավաճաներ եք, Հայաստանը շատ շուտվանից հասկացել է, էլի, ձեր քաղաքականությունը։ Այ դրա համար հայ ժողովուրդը ձեզի ձայն չի տալի։ Համի բացի սրանից մի հատ մի պա դուք պատկերացրեք, որ Եվրոպայում ինչ որ մի չգիտեմ ժուրնալիստ, հա, ասենք, չգիտեմ կամ անունով ինչ-որ մեկը հերոստանգերությամբ հանկարծ Ասֆաշյանի քաղաքական գործիչ կլինի вообще դրան կասեն, գիտես, այս ատոմով քեզ են խփելու։ Հիմա հելներ ասեր, գիտես, ինչ կա, մենք պետք է համացանցով հայտնաբերենք այն քաղաքացիներին, ովքեր որ պատժարշկա են արել, հա, համակրել են կամ ձայն են տվել, ինչ որ մի ռուսական
թեկվատությամբ կամ ռուսական, այսպես ասած, մտածելակերպով ինչ որ մի քաղաքական ուժի։ Դուք պատկերացնում եք ինչ էր լինելու։ Իրանք ելնելու էին ասելու եք, տեսեք այդ երկրում կամ այդ երկրներում ինչ որ իրանքը մի բառ են հորինել իրանցից, չէ, ռուսաֆոբիա, հա, ինչ որ ռուսաֆոբիա է հոր բանանվում, առաջ տարվում, հակառուս տրամադրություններ են առաջ տարվում, հա, դուք պատկերացնում եք, եւ մենք պետք է որ պետք լինի, մենք պետք է SVO կազմակերպենք, քանի որ ռուսական բանակը իրավունք ունի պաշտպանել մեր քաղաքացիներին օտար երկրում։ Տիպիկ sense ռուսական նարատիվները հուբ կտային։ Այ որ իրանց կողմից դուս են գալի եւ այսպիսի հայտարարություն են հելնում, համի ոչ ինչի իրանցից ոչ մեկ չի լավ, բայց չի ասում, ես ինչ ես հակահայկական քարոստանում, հա? Հայաֆոբություն, հա, sense փոխանցենք ձեր լեզվով։ Ինչի եք այդ հայաֆոբություն անում։ Հա չկա ոչ մեկ, այսինքն այն որ դուք օրինակ հենց Եվրոպային Արևմուտքին ընդհանրապես քննադատում եք ինչ որ երկու կամ երկստանդարտության մեջ, այ երկստանդարտությունը մի տենում եք որ հենց իրանց մոտ է։ Տենում եք որ համ ձեր մոտ երկստանդարտություն է, համ դուք անում եք այն ինչի համար որ դուք այսպես կոչված մեղադրում եք օտարներին, համ դուք չեք հարգում ժողովրդի ընտրությունը, ժողովրդի ազատ կամքը, ժողովրդի քաղաքական դիրքորոշումը, դուք այդ ամեն ինչը գցում եք ջուրը։ Այս հոգեկան հայտարարությունները, այս ջղաձգվելը, դա հենց միայն ապացույցն է նրան, այն որ խոսք է հիշում եք, ես որ ասում եմ, որ դուս են գալի, չգիտեմ, sense մազերը բռնում են, քաշում են, ասում են, ես իմ անուշ Հայաստանի, բայց տիպիկ ասենք ռուսական թեվա էլի առաջ տանում, իմ Հայաստանի, չգիտեմ, էսիենի եմ սիրում կամ հասինք սասուն, տենց իշքան այս հրա համար եմ ես ամեն անգամ ձեզ հիշեցնում, որ դրանց մի լսեք արա, նրա համար չէ, որ հայրենասիրական երգ չի կարելի լսել, իհարկե կարելի է, բայց նայած ով է մատուցում, չէ, որ այս մարդիկ իրականում խաղում են ձեր հույզերի հետ, իրականում խաղում են ձեր, որ ասում եմ, պատմական հիշողության եւ ցանկությունների հետ, որտեղ ես չեմ պատկերացնում մի հայ, հա, որ սրտով չի ուզում որ ասում եմ հոգու խորքում չի ուզում եւ չի պատկերացնում այն օրը որ մենք պետք է վերադառնանք մեր պապերի հողը, հա, եւ տեր կանգնենք մեր պապական հողերին։ Բոլորս ցանկանում ենք, բոլորս ներքից երազում ենք, երազելը վատ բան չի, այո, ես օրինակ երազում եմ, այո, որ այդ օրը մի օր պետք է գա եւ համոզված եմ, որ դուք էլ եք երազում, որ այդ օրը պետք է գա եւ մենք այո պետք է վերադառնանք մեր պապերի հողը, բայց քաղաքականության մեջ ամեն ինչ չի որ կարելի է բարձրաձայնել, քաղաքականության մեջ ամեն ինչ չի, որը որ պետք է կանգնես եւ դեմքին ասես, հակառակ դեպքում դա չեղավ քաղաքականություն, դա եղավ քուչի լակոտ, հա, բայց այս քաղաքականության մեջ քուչի լակոտությունը քեզի տանում է կործանման, հա, քուչի լակոտ էս ինչ է, դաս ինչ կանգնես Էրդողանի դեմը ասեց, մենք ցանկանում ենք վերադառնալ Կիլիկիան եւ պետք է վերցնենք Կիլիկիան ձեզանից, սա ինչի է բերելու, նախ Էրդողանի աշկերում լակոտի տեսք ես ունենալու, ով ուզում ես եղի, լինելու ես լակոտ, հա, ինչ որ մի հատ դեբիլ, հա, ու իհարկե քանի որ երկրից ղեկավարը տես դեբիլ է ալնելու, իհարկե արդեն երկրին էլ է վերաբերվելու դեբիլ եւ համել մի հատ իրան լավ քարտ կտաս, որ ինքը քո հարցերը լուծի, իսկ իր համար քո հարցերը լուծելը ինչ որ մեծ խնդրեմ չի, այսի երբ որ դուք մցնեք ձեր գլխի մեջ, որ հասկանաք, որ Թուրքիայի համար Հայաստանի հարցերը լուծելը մեծ խնդրեմ չի ռազմական առումով, հա, այդ ժամանակ նոր կընկալեք, որ հա, որ ասում չես էթում գլխով, չես էթալու, չպետք է էթած գլխով հակնես պատին, ապուշ, ինչ-որ բաներով, էլի, հայրենասիրական խոսքերով, այ պետք է աշխատես, որ ապագայում այդ հնարավորությունը ստեղծվի, ապագայում այդ հնարավորությունը գա, մեր միակ զենքը Թուրքի դեմ, հա, մեր թշնամիների դեմ, դա հենց աշխարհի աջակցությունն է, իսկ աշխարհի աջակցության համար մեզ պետք է ժողովրդավարություն, ոչ թե դիկտատորա, հա, մեզ պետք է ակտիվ զարգացող տնտեսություն, տեխնոլոգիապես զարգացող, հիմա որ Nvidia-ն բան, որ փողեր են ուզում բերեն դնեն Հայաստանում, արհեստական բանականությունը զարգացնեն, դրանք սաղ միլիարդներ են, գիտես, երբ դու կլինես պաշտպանված, երբ որ տվյալ երկրները
խոշոր երկրները, հա, այնքան ներդրումներ կատարած կլինեն Հայաստանում եւ այնպիսի ծրագրեր կունենան Հայաստանում, որի համար իրանք գդողան։ Այդ ժամանակ իրանք ցանկացածին կասեն, հա, Թուրքը ուզում է լինի, ուզում է Ադրբեջանն ու Թուրքը իրար հետ լինի, ուզում է չգիտեմ ով լինի, այդ ժամանակ կասեն, արա հանկարծ չխփեք, արա, մենք ստե ներդրումներ ունենք արած, մենք ստե լուրջ ֆաբրիկաներ ունենք, արհեստական բանականություններ ունենք, լուրջ գումարներ ենք դրել, դու կանորմալ չեք, այդ է քո պաշտպանության միակ հնարավորությունը, ինչ որ ֆիդայական, ինչ որ չգիտեմ քարոզներով, դու մի հատ հասկացի, որ թուրքը ցավոք սրտի իհարկե թուրքը մոտավորապես էս մեր 4 կոմբը որ նայես, մոտավորապես 120 միլիոն են, արա, կատակ չի, էդի կատակ բան չի, արա, մեր վրով ցես պաթարակողներով կանցնեն, հասկացեք, այն մարդիկ, ովքեր որ չգիտեմ ամեն անգամ ներդնում են, որ մենք չգիտենք պետք է սաղի հետ փագլենք, ցես ինչ որ ակվարիումային ակվարիումը ո՞նց ալնը մեջը ձուկ այդ ձև ինչ որ քաղաքականություն անենք որ այդ ակվարիումից դուրս պետքա չգանք իրանք քաղաքական գործիչ չեն իրանք կարան շատ լավ հայ լինեն բայց քաղաքականությունից հեռու լինեն շատ լավ հայ լինի իր զգացմունքներով բա ես կարամ Թուրքիայի սահմանը բացեմ պատի բացես չկա ուրիշ ձև Հայաստանը զարգանալու չկա ուրիշ ձև Հայաստանը անխոցելի դարձնելու հակառակ դեպքում այո Հայաստանը դառնալու է խոցելի միշտ եւ մանրադրամ այսինքն ինչ որ մեկի ձեռքը երբ որ մեր քաղաքականությունը չի լինելու բազմաբևեռ այսպես փակ եւ ինչ որ Ռուսաստանից կախված այն Ռուսաստանի որը ոչ մի բանի համար հիմա փակել է մեր ճանապարհները եւ ասում է ես եմ քո տերը քո տիրոջ մերը հա հենց իր ասածը դա ես եմ քո տերը սուր ես ուզում է թաս ինչ Nvidia բան ինչ ներդրում ինչ արևմուտք բան դու ինչ գործ ունես իրանց այդ դու պատի ստելն ես այդ վաղ նոր ծիրանդ կբացեմ կծախես հա իդեպի ուրախություն մեզ ծիրանի առաջի խմբականակները արդեն գնացել են փորձնական դեռ Եվրոպա հույս ունենան կամաց նոր ճանապարհներ կբացվի եւ մեր որ ասում եմ գյուղատնտեսության համար, մեր գյուղացիների համար, մեր քեր արտադրողների կամ ինչու ոչ հենց ալկոհոլ արտադրողների համար նոր ճանապարհներ կբացվեն, սկզբից մի քիչ դժվար կլինի, բայց այն ձև ոնց որ դուք եք դիմանում եւ այն ձև ոնց որ դուք ընկալում եք, ես ձեր ցավը տանեմ։ Իրոք ես մեկ-մեկ որ տեսնում եմ ձեր ելույթները հեռուստաընկերություններով բան որ եթում են հարցեր են տալի, մեկ-մեկ մարդ անգամ հուզվում է որ ասում է, արա մարդ այზე թասիբով պետք է լինի, որ թքած իրանց վրա կարևորը մեր երկիրն է, այդ գյուղացիներին որ սես նայում ես, ասում ես հալալա քեզ, չգիտեմ, հոպար ջան, պապի ջան եւ այլն։ Այդ ձև մարդիկ պետք է լինեն։ Հիմա Եվս մեկ կարևոր փաստ եմ ես ձեզ ուզում ասեմ, քանի որ Ռուսաստանը տենց փագել է եւ ուզում է նեղը գցի հայ մարդուն, հա, որտեվ ինքը ուղիղ հարվածում է հայ մարդուն, այն որ հիշում եք, այն որ ասում էր, ոնց էլ ընդունեք, մենք ընդունենք, հանգիստ կբաժանվենք, կարող է գիտես կանի կտենք, ինչ տենք, հանգիստ բաժանվենք։ Նախ իրանք չեն ընդունի երբեք, իրանք այդ ձև տես բան են, էլի, որ ասում եմ վատ կրվող մարդիկ են, ինչ որ մի բան, որ իրանց դուրը չի գար, իրանք այն կռիսականով են եցում, չգիտեմ որ բառով ասեմ։ Եվ սա էլ ապացույց հայ ժողովուրդ, որ Ռուսաստանը թքած ունի ձեր կարծիքի վրա, հասկանում եք, եթե հանգարց դուք մի օր սրանց մի քիչ շանս տակ եւ հանգարց, չգիտեմ, իշխանությունը հասնի իրանց ձեռքը, իրանք կյանքում էլ իշխանություն հետ չեն տալու։ Այն վիճակում համել շատ մի անհանգստացեք, քանի որ այն վիճակում, որի մեջ որ գտնվում է Ռուսաստանը այս պահին, ինչպես գիտեք, Ուկրաինայի հարվածներից հետո, գիտեք, Մոսկվային հարվածեց, Մոսկվան կրակների մեջ էր։ Ով կարար պատկերացնել, բա ասում էին լավ զենք ունենք, չգիտեմ, ամենաուժեղ, անալոգը չունեցող հակաօդային պաշտպանություն, չունեն հնարավոր չի բան, ես միշտ ասել եմ մի երկիր, որը որ չի կարողանում այդ նորմալ ավտո արտադրի, ոնց կարա նորմալ զենք արտադրի։ Հասկանում եք, այսինքն անհնար է, թե սովետի վաղցից միջև մի 0.6 ես արտադրում, կամ նիվա ես արտադրում, միջև մի բուխանկա, այդ նույն ձևի զարգացում չի ապրել այդ ավտոն, հասկանում եք, նես չի որ անունը մնացել է, ինքը փոխվել է, մի հատ արդեն ժամանակակից մեքենա է դառել։ Չէ, այդ նույն ձևի հմի են արտադրում, չգիտեմ, ընդ Ժիգուլի բան sense, կարող է մի քիչ ներկեն կամ չգիտեմ, լուսի գույնը փոխեն։ Նույն ձևի մեքենան արտադրում են, տալիս են մարդուն, սալոնից դուրս չեն գալի, արդեն ջարդվում է բան։ Նիվեքը, բուխանկեքը նայեք, մի քանի լադաներ կան, որ sense տեսքը մի քիչ փոխել են, մթում են բան ա եղել, քշում են ռուլը սեկրետ անգնում, այսինքն դուք հասկանում եք, որ այդ ավտոզավոդները, հա,
այդ գործարանները ֆինանսավորվում է երկրի իշխանության կողմից։ Ու սրանց սկսենք լիմիտ է դա, սրանից ավել իրենք չեն կարող տան։ Էսա նույնը հիմի հակաօթային պաշտպանությունը ինքներդ տեսակ, թե Մոսկվան, մայրաքաղաքը ինչ օրի ընկան։ Հիմի ինչի է սաղ ասեցի, հիմի գիտեք, այդ հարվածներից հետո շատ շրջաններում բենզին չկա եւ շատ տեղեր էլ բենզինի գինը գիտեք ինչքան է դառը, չգիտեմ, 135-136 ռուբլի ինչ որ, դա ինչ որ խայտարակ գին է Ռուսաստանի համար, այդ ձև բան չի եղել։ Այս սրանք ձեր ծիրանին, սիրելի հայ գյուղատնտեսությամբ զբաղվող հայ մարդիկ, հայ գյուղացիներ եւ այլն, սրանք ձեր ծիրանին կակա են ասելու, կակա, հիշեք, իրանք այդ ձեր ծիրանի համար, այդ իրար են փրթելու, որտեվ իրանք դրա փողը չեն ունենալու, չէ որ այս առելի կորուստները, որ կրում է Ռուսաստանի Դաշնությունը, հա, էսի ում ջեբից է այդալու, ժողովրդի, արա, իրանք կակա են ասելու ձեր ծիրանին, իրանք հետո ձեր ոտերն են ընկնելու, որ մի քիչ էժան ծիրան տակ, իրանք դրա փողը չեն ունենալու։ Ես միշտ ասել եմ Ռուսաստանը վերադառնալու 90-ականներ հələ մի բան էլ վատ։ Բա կարող ես 4 տարի պատերազմը անում, հա, ու սենց պետքա անցնի գնա, հենց համի էլ որ պատերազմը կանգնեցնեն, մեկա իրանց վիճակը շատ վատ է լինելու։ Դուք պատկերացրեք ընդ զավոդներ կան, որ 24 ժամ զենք են արտադրում, հա, որ հանգարց դրանց կարիքը չլինի, զավոդները որ կանգնեն, դուք պատկերացնում եք ինչքան մարդ է մնալու անգործ։ Եվ վաղ թե ուշ դա լինելու է, անդեմ այդ խայտարակ վիճակա լինելու։ Սրան էլ գումարած միլիոնից ավել ինչ որ զորքա հետ գալու, կեսի յանը տարելա, կեսը վիրավոր է, դրանց պահելա պետք, կեսին ինչ որ պրոֆիլակտիկ ինչ որ աշխատանքներ է պետք, որ ասում է հետ ինտեգրվեն կյանք, կեսը հանցագործ։ Դուք պատկերացնում եք ինչ է լինելու այդ երկի։ Իրանք ձեր ծիրանին, ձեր կլյուբնիկին, ձեր ամեն ինչին ինչը որ արտադրում եք, կակա են ասելու։ Իրանք չեն կարողանալու ձեր մրգերից օգտվել։ Չնայած այս ամենին այդ երկրի ղեկավարությունը այնքան հակահայ եւ տական քաղաքականություն է վարում, որ ես տեսա այսօր, որ կոչ են արել, որ Ռուսաստանից եկած տուրիստները, այսինքն ովքեր որ գտնվում են Հայաստանում, չգնեն, դուք պատկերացնում եք, չգնեն հայկական մրգեր եւ այլն, քանի որ դա իրենց առողջությանը վնաս է։ Դուք հələ սրանց այն որ տեսան չի այդքան ազդում, հա, որ ասում է Հայաստանը կարողանում է ինչ որ մի կերպ ճանապարհներ գտնել, Եվրոպան էսա այլի ինչ որ ճանապարհներ է եւ օգնություններ է ուզում Հայաստանին տա։ Մի խոսքով, այն որ ասում է հայը տակից դուրս է գալի, պլստում է, հա, դիմանում է, հա, որոշել են այս ձևի կռիսություն անել, որ ներսում էլ, հա, չգիտեմ, ինչքան ռուս կա, որ գալիս է, այս սովորական մարդիկ, հա, որ գալիս են, կոչ են կանում ձեզ, չգնեք, դա թույնավոր է։ Համի դուք տեսնում եք, ժողովուրդ ջան, որ այս մարդիկ, ինչքան, այսինքն այդ պետության, այդ կառավարիչները, ինչ տական քաղաքականություն են վարում, սա ոչ թե հատ Նիկոլի դեմ է, սա ձեր դեմ է, հասկացեք, որ դուք լինեք միշտ իրա ղոչխարները, որ ձեզի միշտ հոշ անեն։ Հասկացաք, ես միշտ ասել եմ, Արցախ вам не просется, ոչ մի ձև, դա ձեր քթից գալու է, դա երկնքից տրված է։ Հային դուք վեկալակ աստուն դա անգամ դեմ գնացիք։ Նայեք ինչա ձեր գլխին գալու։ Ես միշտ ասել եմ բոլոր մեղավորները պատասխան են տալու։ Մանավանդ այդ դավաճանողները։ Այն թշնամին գիտենք թշնամի, արա, էլի հայել եղելա թշնամի։ Բայց ձեր դավաճանությունը, ձեր տականկությունը ձեր քթից գալու է եւ գալիս է։ Եվ հիմա գալիս է։ Այդ ու գիտեք որ ոնց միայն այն չէր որ դուք դավաճանեցիք հային, միայն այն չէր որ դուք մեր թշնամուն զենք ծախեցիք, միայն այն չէր որ դուք անգամ ինֆորմացիաներ փոխանցրեցիք մեր դիրքերից, մեր հակա օթային պաշտպանություններից, միայն այն չէր, այն խամաճիկները որ կային, որ գտնվում էին Արցախում եւ իհարկե ցավոք սրտի Հայաստանում նույնպես, հա, այդ իրանց խամաճիկներով, այդ Բաղակոսյաններով, չգիտեմ ինչերով, այդ Ղարաբաղի կլան կոչվածը, այդ էլ է ռուսական մակլավիկներ էլի, դրանք էլ էին աշխուժում եւ դրանք էլ չէին թողում, չէ՞, այս մոլախոտին այնպես կախվել էին, մեր ազգին sense խեղտում էին, թե Արցախից, թե Հայաստանում, հա, Հայաստանն չէին թողում զարգանա, Հայաստանին բնակչությանը արտագաղթի էին բանանը, որ այսօր կա։ Եվ այդ որ հիմի դրան գտնվում են որոշները Բաքվի բերթերում, խոսքը քաղաքական այդ վերնախավի, դա պատահականություն չի, դրանք շատ բաներ գիտեն։
Դրանց հələ մի հատ կոդրելա պետք իրանց տեսանկյունից, հա, մի հատ կոդրելա պետք, մի հատ հələ իջցնելա պետք, հանգարց բերանները չբացի, այդ վաղ կարելի է մի հատ սրանց էլի ազատ արձակել, հետ գրգել, բայց սա պատական չի, որ դրանք ընդեղ են։ Դրա համար ես միշտ ասել եմ ու ասում եմ, որ սրանց վերադարձը Հայաստան իհարկե ցանկալի է, բայց միայն այն դեպքում, երբ որ պետք է պատիժ լինի եւ ամենավերջինը պետք է գան, երբ որ ոչ մի ուրիշ գերի էլ Ադրբեջանում չլինի, այսինքն 100% իմանանք, որ էլ ընդե հայ մարդ չի մնացել, որ գերի, սրանք վերջին են, այդ ժամանակ նոր կարելի է սրանց համար ինչ-որ քայլեր անել։ Հակառակ դեպքում ես սրանց անունը անգամ չեմ ուզում լսել այս խամաճիկների, նրանք ովքեր որ կերան Հայաստանը։ Հիմա կասեն ամեն ինչի մեջ մեղադրում ես, բա մեզ չես մեղադրում, այո, մենք մեղավոր ենք, մենք որպես հայ ժողովուրդ ինչով ենք մեղավոր, որ սրանց մենք հանդուրժել ենք, հասկացեք։ Այս էր մեր մեղքը, չնայած հայ ժողովրդին այս խամաճիկները, այս դավաճանները, թե Հայաստանից, թե Արցախից, գիտես ինչ էին են վաղտ ասում, էս էլի հանուն արդարության ասենք, դե հայ ժողովուրդն էլ այն որ ասում է տեղ ինքը համ խելացի ժողովուրդ է, համ էլ մեկ-մեկ միամիտ ժողովուրդ է, համի էլ այս պահն է էլի հայ ժողովրդին խափին ասին, դե գիտեք ինչ կա բանակ ենք պահում, հայ ժողովուրդն էլ շատ ժամանակ աշկերը փագեց, տենալով այդ անարդարությունները, տենալով սրանց այս խամաճիկությունները տենալով ոնց են իրանք իրար մեջ մխսում այդ մեր հայրենիքը լինի թե Արցախ թե Հայաստան բիզնեսները բաժանում իրար մեջ չէին թողում ու ներդրողներ գան չէին թողում երկիրը ծաղկի բայց ասում էին լավ սուս մնանք դե բանակ են պահում էլի թուրքը կհարցակվի Ադրբեջանը կհարցակվի Արցախը կորցնի այս ձև մեզի sense մատերների վրա ֆրցնելով բանակ ենք պահում կերան ընտանիքներով դարձան միլիարդատեր եւ այլն իդեպ քանի որ հիմա դեռ իրանք ընդե չգիտեմ պետքա իրար մեջ ընդե չգիտեմ ինչ պետք է անեին սահմանադրական դատարան են տվել հələ տենանք ինչ կլինի սահմանադրական դատարանից հետո բայց արդյունքները ոնց որ կա տենց որ բան անեն երկրի իշխանությունները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ դու գիտեք ես որ 8 տարի ասում եմ ինչու սրանք չեն պատժում եւ ճիշտ էի ասում եւ շարունակում եմ ասել բայց դուք էլ սրանից էյան էլ շանս չեք ունենալու ցավոք սրտի այնպես է դասավորվել կամ դուք կապնելու եք գործերին եւ բոլոր հանցագործներին պետական հանցագործների մասին է խոսքը պատժեք եւ նույնպես ազատագրեք մեր եկեղեցին այս սատանաներից ես այն օրը վիդեո էի գցել եւ հաղորդումը իհարկե Խաչատուր Սարգսակի հետ բոլորդ երևի տեսել եք ժողովուրդ ջան, ով էլ չի տեսել, համ իմ ալիքում կա YouTube-յան, համ արդեն Facebook-յան ալիքում կարող եք տեսեք այդ հանցագործությունները, այդ հոգևորականի վրա հարձակումը, մորուքը կդրելը, այս սատանաները պետք է հեռանան մեր եկեղեցից եւ դա կա ձեր ծրագրի մեջ եւ ժողովուրդը գնաց է եւ ձեզ ձայնա տվել հենց այդ ծրագրի համար էլի եւ ես այսպես կոչված լինելու եմ շատ ուշադիր եւ պահանջելու եմ որ դուք ոչ միայն պատժեք երկրի հանցագործներին եւ այ նաեւ ազատագրեք մեր Սուրբ եկեղեցին այս զավթիչներից հոգեվոր ճակերտավոր sense հոգեվորականի շոր հակած այս զավթիչներից եւ հանցագործներից անպայման Այս է ուզում ասեի ժողովուրդ ջան եւ այսքան այսօր հետևում ենք նաև աշխարհի առաջնությանը իհարկե շատ հետաքրքիր խաղեր կան հույս ունենամ դուք էլ լավ եք անցկացնում այս օրերին գոնե սպորտի առումով ցավում եմ իհարկե որ Հայաստանի հավաքականը չկա եղավ այն պահը էլի որ ֆուտբոլի ֆեդերացիան էլ ծրագիր էր ներկայացրել ոչ մի կետը չի կատարել հիմա չեմ ուզում որ հենց այդպես էլ լինի իշխող ուժի քաղաքական ծրագիրը հակառակ դեպքում կընկնենք հենց Հայաստանի ֆուտբոլի հավաքականի օրը այսինքն ամեն ինչից դուրս կմնանք ու sense բորդուրից կախված իսկ մեր երկիրը պետք է զարգանա հակառակ դեպքում կկործանվի մենք չենք կարող կրկնել ֆուտբոլի ֆեդերացիայի սխալները հարգելի իշխանավորներ կպեք ձեր գործերին ամենայն հարգանքով այսօր այսքանը ստեսություն հաջողություն